Բալու ժողովուրդ ջան, լսեցի Էդգար Ղազարյանի բարբաջանքը, զրպարտությունները։ Ինչի՞, հեսա փաստ են։ Պարգևավճարներ պարգևատրել են իրենք իրենց օրենքով չնախատեսված ֆինանսավորումից դուրս։ Ասում ես օրենքով չնախատեսված։ Բա դու իրավաբանական ես ավարտել, ոնց հասկացա։ Չգիտեմ, ոնց ես ավարտել։ Անգամ նեղված էիր, որ ԿՊԱ-ական ուսանող էլ կա։ Ստիպված գալիս էիր դասի, էլի։ Հիմա մի հատ հարց եմ քեզ ուզում տամ։ Օրենքով չնախատեսված պարգևավճարն ի՞նչ ա իրանից ներկայացնում։ Իրավաբանորեն, էլի, մի հատ այդ բառը ասա հասկանամ։ Իսկ եթե դա օրենքով հաստատված չէր, այդ պարգևավճարները, նախ այդ թիմակիցներդ, որ այդտեղ նստած են, ընդդիմություն կոչվածը, իրանք խեն ստացել։ Կամ դու, որպես իրավաբան, գնացել ես ինչ-որ մի բան արել ես դրա համար, քննչական կոմիտե, հակակոռուպցիոն, դիմել ես, Ղազարյան։ Ձեռք են բերել տներ, առանձնատներ, տնավեր դարձնելով հարյուր հազարավոր մարդկանց։ Չեմ ուզում էլի վանկություն անեմ ստեղ եթերով։ Այդ հարց եմ ուզում քեզ տամ։ Ի՞նչ ա նշանակում ձեռք են բերել տներ, առանձնում թողելով հազարավոր մարդկանց, հը՞։ Էս ի՞նչ ակնարկ ես անում, հը, Ղազարյան։ Ընդհանրապես դու ջոգում ես, որտեղ ես գտնվում։ Ազգային ժողովում, Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովում, էսի քեզ Անժոյի բուտկեն չի է հելնես, ինչ ասես, էշ-էշ դուս տաս։ Կամ չի նշանակում, որ դու պատգամավոր ես, ուրեմն դու կարաս քեզ ամեն ինչ թույլ տաս։ Ու թարգի ես կապիկությունը, ինչ կապիկություն արել եք, որպեսզի հայտնվեք Ազգային ժողովում, հայտնվեցիք, հասաք ձեր նպատակին։ Հիմա Ազգային ժողովում եք, թարգեք ես կապիկություն, արա, սրտներս խառնում ա, հենց ձեր ռոժը տեսնում ենք, ուզում ենք հետ տանք։ Ասում ես, լավ չեմ, մենք էլ լավ չենք, մենք էլ լավ չենք լինի, որովհետև մենք կորուստ ունենք, որովհետև այդ տղեն կարար բժիշկ դառնար, մեր զինվորներին, մեր զինվորներին վիրահատեր։ Կարող ա սակրավորների հետ ես, Ղազարյան։ Իսկ միգուցե մենք այլևս սակրավորի դի չենք ունենալու։ Դրա համար այդ տղեն չդառավ բժիշկ քո երազած։ Ինչքան մարդ պետք ա աննասուն լինի, նման թեմաներ, նման կերպ, նման դիշովի պադաջ, այ ասենց, ինչքան սրբապիղծ եք դուք, ինչքան սրբապիղծ։ Ախր քո մեջ այսքան խղճի խայծ չկա։ Ինչի մասին ես դու խոսում։ Հելնում ինքդ քեզ հակասում։ Խի ձերը զինվոր էր, հեն սակրավորները զինվոր, չէ՞։ Հա։ Հելել ես զինվորի թեման ես շարքում, հետո էլ պատգամավորներին մեղադրում, որ իրանք շահարկում են ինչ-որ մի բան։ Լուրջ ես ասում։ Есть старая поговорка. Из-за незабитого гвоздя потеряли подкову. Из-за потерянной подковы потеряли коня. Из-за потерянного коня не доставили донесения. Из-за того, что не доставили донесения, проиграли войну.